Արամ Հովսեփյանի 2 դատարանի 300 հոդվածի երկրորդ մասով և դատապարտեց ազատազրկման 3 տարի 6 ամիս ժամկետով։ Մազմանյան Գալիկին մեղավոր ճանաչեց 300 հոդվածի երկրորդ մասով և 311 հոդվածի երրորդ մասով, 311 հոդվածի 4-րդ մասով Էլիան Մեղ ճանաչեց և դատապարտեց ազատազրկման 6 տարի ժամանակով։ Իսկ Մուս Ամբաստանյանների 302-ին 300 հոդվածի 2-րդ մասով և դատապարտեց 2 տարի 6 ամիս ժամանակով ազատազրկման և պատվիրումից ազատեց համաներման ուժով արդեն ազատ արձակվեցին նրանք։ Իսկ Մյուս Ամբաստանյանների գործով դիմելու եք վերաքննիչ։ Ես կարծում եմ այո, մենք կդիմենք վերաքննիչ դատարան, որտեղ ըստ էության մենք այսի հարցեր ենք բարձրացրել, որ ակնկալում ենք, որ պետք է այսօր միայն արդարացման դատական ակտ լսենք, պետք է բոլորի անմեղությունը հրճակվեր։ Ամեն դեպքում ես իմ պաշտպանյանի մասով ասեմ, ես գոչ եմ կայացված դատական ակտից։